Բարիօր, հարգելի հյուրեր, հարգելի գործընկերներ, այսօր Երևանի Ռուսական արվեստի թանգարանում մեդիակենտրոնը կազմակերպել է Մամլոասուլիս նվիրված գողացված Վրուբելի վերադարձը ցուցահանդեսի բացմանը։ Հարգելի հյուրեր, տեղեկացնեմ, որ ռուսական մոդեռնի նախահայր Միխայել Վրուբելի «Դևն ու հրեշտակը» համարի հոգու հետ գլուխգործոցը ռուսական արվեստի թանգարանից գողացվել է 1995 թվականին և 2017 թվականի մարտին միջազգային հետախուզման մեջ գտնվող ահա այս գործը հայտնաբերվել է ռուսական հատուկ ծառայությունների կողմից և 2017 թվականի նոյեմբերի 15-ին Մոսկվայում Ռուսաստանում Հայաստանի օրերի շրջանակներում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից պաշտոնապես հանձնվել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին։ Տեղեկացնեմ նաև, որ հանճարեղ նկարիչ Միխայել Վրուբելի գողացված «Դևը և հրեշտակը» համարի հոգու հետ նկարի վերադարձին նվիրված ցուցահանդեսի փակ բացումը տեղի կունենա այսօր, ասուլիսից անմիջապես հետո, իսկ հանրության առջև այն բաց կլինի 2018 թվականի մարտի 20-ից մինչև նոյեմբերի 20-ը։ Այսպիսով, այս ցուցահանդեսի բացմանը նվիրված Մամլոասուլիսին մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանին, ռուսական արվեստի թանգարանի տնօրեն Մարինե Մկրտչյանին, Միխայել Վրուբելի «Դևը և հրեշտակը» համարի հոգու հետ նկարի վերականգնող Իննա Սոլովովային և Ռուսաստանի Դաշնության վաստակավոր արտիստ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Կոնստանտին Օրբելյանին։ Տեղեկացնեմ նաև, որ ռուսերենից հայերեն հաջորդական թարգմանությունը կապահովի այսօր Արամ Օհանյանը։ Ես շնորհակալ եմ բոլոր բանախոսներին այսօր Մամլոասուլիսի համար հրավերը ընդունելու և ներկա գտնվելու համար և առաջին խոսքը սիրով փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանին։ Պարոն նախարար, Հայաստանի մշակութային կյանքում ինչ նշանակություն և կարևորություն ունի այս ցուցահանդեսի բացումը և Միխայել Վրուբելի այս հայտնի գլուխգործոցի վերադարձը Հայաստան։ Շնորհակալություն։ Նախ շատ ուրախ եմ, որ այսքան բազմամարդ է թանգարանն է։ Այս նկարը կարծես հայտնություն եղավ մեզ համար այն իմաստով, որ այս տարի մենք այս նկարով փորձելու ենք առավել արժևորել այս հրաշալի թանգարանի գործառույթները, այս հրաշալի թանգարանի հավաքածուն և այս նկարի միջոցով, այս պատմության միջոցով նաև այս թանգարանը առավել հասանելի դարձնել և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և Հայաստան ժամանած զբոսաշրջիկներին։ Կարծում եմ, որ ինչ որտեղ նաև աստվածային հրեշտակային նվեր էր թանգարանին, որպեսզի մենք կարողանանք կենտրոնում ունենալով այս ցուցադրությունը ապահովել թանգարանի այցելությունների քանակի ավելացումը և այս հրաշալի կոլեկցիան մեկ անգամ ևս ներկայացնելու մեր հանրությանը։ Երկու օրից ընդամենը օպերային թատրոնում հրաշալի մի միջոցառում է լինելու, ուզում եմ հրավիրել բոլորիդ մայստրոյի առաջարկով Ռուբենշտեյնի ստեղծագործությունը, որը նվիրված է հենց այս ստեղծագործության ձևավորմանը, հնչելու է համերգային կատարումը և կարծում եմ դա հրաշալի տոն կլինի թե օպերային թատրոնի համար, թե թանգարանի համար և թե մեր հասարակության համար։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Տերեցյակովյան պատկերասրահին և շնորհակալություն եմ ուզում հայտնել վերականգնող մասնագետին, թերևս պետք է հենց այս գեղեցկությամբ կինը լիներ, որ կարողանար այդ բազմաթիվ մասերի բաժանված աշխատանքը վերականգնել այնպես, ինչպես որ հարկն է և նվիրել մեր հասարակությանը, մեր թանգարանին։ Շնորհակալություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Տերեցյակովյան պատկերասրահի տնօրենին, որն այսօր ցավոք այս պահին այստեղ չէ, բայց կարծեմ համերգային ծրագրին ներկա է լինելու, եթե չեմ սխալվում։ Ոչ, ափսոս, մյուս առիթով։ Եվ առիթն օգտագործել մեր շնորհակալությունը հայտնելով հանդերձ պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության բարձրագույն պարգևով, ոսկե մեդալով և վերականգնող մասնագետին և Տերեցյակովյան պատկերասրահի տնօրենին։
Մենք թանգարանի հետ միասին մշակել ենք նոր բրենդային փաթեթ, թանգարանի անվան, բրենդային ձևավորման, այցելուների սպասարկման և համոզված ենք, որ այս տարի Ռուբելի այս նկարը կդառնա շատ հզոր շարժարիտ թանգարանի նոր շնչառություն փոխանցելու համար. Առանձնատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին և Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, ում միջնորդությամբ և ջանքերով և ուղղակի ուշադրության ներքո հնարավոր եղավ 95 թվականից կորված և մոլորված և կորսված այս նկարը վերադարձնել Հայաստան մեր թանգարանին։ Շնորհակալություն և կարծում եմ, որ այս առիթով թանգարանը պետք է նոր շնչառություն փոխանցի նաև այս մնացած բոլոր աշխատանքներին, որոնք Հայաստանում բացառիկ են և արժե, որ յուրաքանչյուր ընտանիք գոնե մեկ անգամ այցելի այս թանգարան և ծանոթանա արվեստի այս ստեղծագործություններին։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարգելի գործընկերներ, դուք հարցեր տալու հնարավորություն անպայման կունենաք բոլոր բանախոսներին, այժմ ես խոսքը տրամադրում եմ ռուսական արվեստի թանգարանի տնորենին, Մարինե Մկրտչյանին և կխնդրեի Տիկին Մկրտչյան նախ ներկայացնեք պատմական և մշակութային տեսանկյունից ինչ արժեք է ներկայացնում այս գործը։ Նախ ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ, որ եկել եք ռուսական արվեստի թանգարան և ներկա եք այստեղ։ Ստեղծագործությունը շատ կարևոր է թե գեղարվեստական և թե պատմական իր նշանակությամբ։ Պատկանում է Միխայել Լերմոնտովի մահվան 50-ամյակի կապակցությամբ, որոշվում է տպագրվել ընդհանուր ժողովածու Լերմոնտովի բոլոր ստեղծագործությունների և հրավիրվում են շատ հայտնի ռուս նկարիչներ, այդ թվում նաև Միխայել Վրուբելը, որը ընտրում է Դևը պոեմը, քանի որ դա իրեն արդեն իսկ հոգեհարազատ էր, 1889 թվականից նա սկսել էր արդեն Դևի կերպարը իր արվեստում ներկայացնել, իսկ որպես թանգարանային առարկա արժեքավորը, երբ որ առարկան ունենում է պատմություն, դա արդեն իսկ արժեք է ներկայացնում, և մենք ներկայացնում ենք նրա ում է պատկանել, ինչպես է փոխանցվել ցուցադրությունում արդեն իսկ, ինչպես է փոխանցվել Արամ Աբրամյանին, թանգարանի հիմնադրին, և այսօր պաստորեն 22 տարի որոնումից հետո արդեն իսկ ներկայացնում ենք ինչպես է բսկտված նկարը վերածնվել, և դա հենց նրա արժեքն է ամբողջ, և գեղարվեստական և պատմական։ Շնորհակալություն, իսկ բացի ցուցահանդեսից ինչ այլ միջոցառումներ են նախատեսել ռուսական արվեստի թանգարանը և ինչպես է գնահատում այլ մշակութային կառույցների և թանգարանների հետ համագործակցությունը։ Ծրագիրը որպես այդպիսին շատ հագեցած է, քանի որ մինչև նոյեմբեր ամիսը մենք պետք է տարբեր տիպի միջոցառումներ ներկայացնենք, սակայն ամենակարևոր միջոցառումների շարքում պետք է նշեմ երկու մշակութային օջախների համագործակցությունը՝ Ազգային Ակադեմիական թատրոնի օպերայի և բալետի թատրոնի և Ռուսական արվեստի թանգարանի համագործակցությունը, որը շատ կարևոր է թանգարան և թատրոն համագործակցության տեսանկյունից։ Վաղը լինելու է մեր թանգարանում կլոր սեղան հանդիպում Տրետյակովյան պատկերասրահի վերականգնող մասնագետի հետ, ով պետք է ներկայացնի Հայաստանի թանգարանի աշխատակիցներին, թե ինչպես է վերականգնել և ընդհանրապես վերականգնման առանձնահատկությունները, և հետագայում մենք ունենալու ենք նաև առանձին կրթական ծրագրերի շարք։ Ցուցահանդեսը շատ կարևոր է, քանի որ ինչպես պարոն Ամիրյանը նշեց, նոր բրենդային փաթեթով ենք հանդես գալիս, և այստեղ մենք ունենալու ենք նոր հուշանվերային տաղավար, որտեղ ներկայացվելու այս ստեղծագործությանը նվիրված տարբեր տիպի հուշանվերներ, և ինչպես նաև գովազդային տեսակետից մենք նորույթ ենք նաև առաջադրել մեր քաղաքում երթուղու տրանսպորտի միջոցով գովազդը, իսկ ընդհանրապես ծրագիրը կարևոր է, քանի որ երեք ամսվա ընթացքում ենք ամբողջացրել, և Հայաստանի Հանրապետության մշակութի նախարարության անմիջական աջակցությամբ և հովանավորությամբ ունենք նաև գործընկերներ, որոնց մասին կցանկանայի նշել, Երևանի կոնյակի գործարանի Արարատ թանգարանը, որը աջակցել է ցուցադրության կազմակերպմանը,
Ростелеком ընկերությունը, որը հովանավորել է, որպեսզի ստեղծենք անիմացիա, այդ գրքի շարքը ներկայացնենք ամբողջ անիմացիոն, որը նաև օպերայի թատրոնում կներկայացվի 3D տարբերակով. ՎՏԲ բանկը, որը մեզ ֆինանսավորել է բրենդային փաթեթի, ինչպես նաև Ռուսաստանի կրթության գիտության կենտրոնը Հայաստանում։ Ունենք նաև այլ աջակիցներ, տարբեր տիպի կազմակերպություններ, որոնք փորձել են աջակցել այս գործունեությունը կազմակերպելու ընթացքում։ Շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն, այժմ խոսքը սիրով փոխանցում եմ նկարի վերականգնող Իննա Սոլովովային։ Նատիկին Սոլովովը հայտնի է, որ նկարի հայտնաբերումից հետո 8 ամիս վերականգնման աշխատանքներ են ընթացել, քանի որ պահպանվածության շատ ծանր վիճակում էր հայտնաբերվել նկարը։ Հիմնական մեթոդը վերականգնման որն է եղել և ինչ բարդության աստիճանի է եղել վերականգնման աշխատանքները։ Метод реставрации основной было не навредить, потому что это врубель, это святыня для всего, в общем, народа. И когда мы ее увидели, это были слезы, потому что было много-много маленьких частей, просто буквально миллиметровых. И нужно было сделать необходимые анализы, и нужно было не навредить, не привнести ничего нового, при этом восстановить общий экспозиционный вид, для того, чтобы она и дальше, эта работа радовала следующее поколение. Надеюсь, что нам это удалось. Арачиска сбункнер в нас читала. Ира теска, айн теска, инч воров дагасав мез, ирок арчункнер арачатрит. И вот Բարացրին միլիմետրանոց կտորներին շատ-շատ մեծ քանակությամբ եւ իրոք պետք է այնպես անել, որ ոչ մի վնաս չհասներ նրան եւ հասցնել այդ նկարը վերականգնել, որպեսզի հնարավորություն լինի նորից ցուցադրելու։ Нет, повреждения были не порваны, не изрезаны, они были именно надавлены. Либо что-то тяжелое поставили, когда все, вот она переходила от владельца к владельцу, либо на нее просто сели. Но, может быть, это и хорошо, потому что был характерный очень край. И благодаря этому удалось соединить практически незаметно. Թարգմանության անհրաժեշտություն կա? Եթե ոչ, խոսքը փոխանցեմ Կոնստանտին Օրբելյանին, հայտնի է, որ այս ցուցահանդեսի բացման շրջանակում բեմադրվել է նաև Լերմոնտով Ռուբենշտեին Վրուբել գրական երաժշտական ներկայացումը, և ես կխնդրեի, պարոն Օրբելյան, ներկայացնեք, թե որքան ժամանակում եք հասցրել բեմադրել և ինչ լուծումներ եք տվել, որպեսզի համատեղ ներկայացնեք Լերմոնտովի Դևը պոեմը և Անտոն Ռուբենշտեինի համանուն օպերան։ Барельцес. Хочу сказать, что для меня очень как-то знаково вот это выступление, вот представление музыки Рубинштейна, вот Лермонтов, Демон. Эта музыка совершенно выдающаяся. Естественно, я уже не говорю о Лермонтове, это вообще нельзя ничего сказать, это совершенно феноменально. И хочу сказать, что это настолько какая-то потрясающая вообще история вот с кражей картины, нашли то, что отреставрировали. Я был в Третьяковской галерее, когда Владимир Владимирович передавал Сержу Затчу, президенту Армении, вот эту картину, и очень как-то рад, что именно вот у нас вот это мероприятие происходит. Спасибо вам, в первую очередь, огромное за вашу работу. Спасибо. Просто, значит, и хочу сказать, что наши певцы в оперном театре тоже впервые столкнулись и, значит, должны осилить вот эту замечательную музыку этой оперы Рубинштейна. Это мы будем делать отрывки. Потрясающе читает сотрудница музея Анна Микаэлян. Где Анна? Она здесь. Так что там будет все связки, значит, текстовые и куски музыкальные. Наши певцы замечательные будут Сиранушка Каспарян и Давид Бабаянц и другие. И хочу сказать, что эта музыка для меня лично очень близка.
Я на протяжении 18 лет работал с Дмитрием Хворостовским. Мы чуть не в каждом концерте пели «На воздушном океане» феноменальную арию из этой оперы или на «Не плачь, дитя». И мне посчастливилось тоже с ним записать уже в 16 году с нашей тоже знаменитой Асмик Григорян сценой из оперы «Демон». Так что это тоже была знаменательная работа для меня. И я очень рад, что это мы успели сделать, и это было замечательно. Так что я всех приглашаю на это выступление. Это будет достаточно интересно, в смысле, вот, постановочно там будут интересные очень анимации, там будут интересные очень какие-то новшества, и вот все, что связано вот с «Демоном» и «Врубелем». Так что приходите. Շնորհակալություն, մեր գործընկերներն ունեն հարցեր, խնդրում եմ ներկայացեք, որ լրատվամիջոցից եք և ձեր հարցում եք ուղում։ Գիտեք, ես կարող եմ միայն ենթադրել, որ պատմությունը շատ ավելի ընդարձակ է, քան Վրուբելի այս նկարը, և դրա համար առայժմ մենք չունենք ինֆորմացիա, և քննությունը ավարտելուն պես անպայման մեզ կտրամադրեն ինֆորմացիա։ Սա պարզապես ենթադրություն է, այլ բացատրություն այս պահի դրությամբ չկա։ Ամենայն հավանականությամբ հենց այդպես է, բայց մեր գործընկերները խոստացել են ինֆորմացիան տրամադրել այն պահին, երբ դա հասանելի կլինի արդեն հանրային ձևով ներկայացնելու։ Անպայման մենք կիմանանք դրա մասին։ Շնորհակալություն, խնդրեմ ներկայացեք, որ լրատվամիջոցից եք, դուք նույնպես։ Բարձրախոսով, շնորհակալ եմ հարցնելու արվեստաբանական բնույթի է։ Ինչպես արդեն ասվեց, սա մեծ նախագծի մի մասն է այս ցուցադրությունը, և ինչպես ցանկացած թանգարանի առաջնային առաքելությունը, մեր առաքելությունը հանրությանը ներկայացնել գործը, որը, ինչպես գիտեք, 22 տարի շարունակ բացակայում էր, և իր վիթխարի արժեքը հանրությանը անշուշտ շատ կարևոր է հասցնելը։ Սակայն, երբ լուրը մեզ հայտնի դարձավ, մենք ամենասկզբից արդեն հասկացանք, որ սա չի լինելու սովորական մեկ նկարի ցուցադրություն, այլ այս ստեղծագործությունը իր հարուստ պատմամշակութային և գեղարվեստական արժեքով պարզապես պարտավորեցնում է մեզ, որ մենք շատ ավելի լայն կոնտեքստում այն ցուցադրենք, այսինքն ցուցահանդեսում կներկայացվի և այդ գործի ստեղծման ամբողջ պատմությունը, որը 19-րդ դարավերջի Ռուսաստանի մշակութային կյանքի կարևոր մասն էր, շատ գաղտնիքներ իհարկե չեմ բացի հիմա ցուցադրության մեջ կտեսնեք, թե ինչ նշանավոր մարդիկ են մասնակցել այն գրքի ստեղծմանը, որի համար որ Վրուբելը կատարել է այս գործը։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ մեր թանգարանի համար գտնում է մեծ ձեռքբերում է, թեպետ համաշխարհային թանգարանային պրակտիկայում հայտնի բան է, այն, որ մի մեծ թիմ է աշխատել, այսինքն մենք մեր անձնակազմով, մի հրաշալի թիմով հետամուտ ենք լինում համադրողական թանգարանային գործունեության պրակտիկայի նորագույն մեթոդներին, տեղեկատվական տեխնոլոգիաների օգնության ենք դիմել, անիմացիոն ֆիլմ է ստեղծվել, վավերագրական ֆիլմ, հատուկ դիզայներական լուծումներ, հատուկ լուսավորություն, այսինքն երբ դուք մտնեք սրահ և տեսնեք այդ փոքրիկ նուրբ գործը, դուք գուցե և զարմանաք, թե այդ փոքրիկ նուրբ գործի շուրջ ինչ վիթխարի ջանքեր են թափվել, բայց իրոք արժեր դա անել։ Եվ ուսով ենք, որ մեր աշխատանքը նաև կարևոր կրթալուսավորչական նշանակություն կունենա հանրության համար։ Շնորհակալություն, կան այլ հարցեր, խնդրեմ ներկայացեք։
Состояние картины было действительно, как я сказала, слезы, потому что было, она пришла к нам в галерею, поступила вот сразу ко мне на стол в коробке. И когда мы открыли эту коробку, там было несколько больших частей и много маленьких. Это буквально миллиметр на два миллиметра. И все это было хаотично собрано. И было видно, что до этого дня была реставрация какая-то предыдущая, потому что по-разному было заклеено. И мы, естественно, понимали, что это действительно Врубель, это действительно шедевр, и надо к этому относиться с особенностью, с особенным чувством. С реставрацией было, было много реставрационных советов, было много предложений, чтобы выбрать ту технику, которая, вот опять же, не навредила, которая помогла сохранить авторство. А то, что касается, где она была и как она была найдена, это у меня точно такие же сведения. То есть просто в ящике она оказалась в вашем столе? Да. Практически, да. Еще один вопрос. Цена потерянных, обретенных работ повышается. Она стоит больше 8 миллионов долларов. Поднимется ли ее цена, как вы думаете, после обретения? Я думаю, конечно. Теперь она возвращена, и теперь ее будут наблюдать и потомки, и ваши дети. Это с каждым годом ее можно будет смотреть на любых выставках, конечно. Картина теперь стала бесценной. Конечно. Что значит отходит оригинала? Там весь оригинал А как же выставлять? Не в этом дело, я это не влияет на цену. Думаю, нет. Не думаю, что это возможно. Դեցեք կներկանեք, որ լրատվամիջոցից եք։ Այո։ Ես մի փոքր ավելացնեմ, ընդհանրապես թանգարանային պրակտիկայում ընդունված է, երբ որ թանգարանային առարկան ունենում է պատմություն եւ նա մանավանդ երբ որ դա գողացվում է եւ ետ է վերադարձում, դա արդեն ինքը ունի արժեք, առավել արժեքը ավելանում է եւ կապ չունի որ վերականգնվել է թե ոչ։ Այստեղ կարեւորը թանգարանային առարկայի պատմությունը, ինչպիսի պատմություն կա իր հետեւում։ Եվ այս նկարը անգին է, ժողովուրդ, արժեքի մասին այլևս չխոսենք, անգին, անարժեք, հանկարժեք, աշխարհի ամենաթանկ արժեք։ Խնդրեմ, կան այլ հարցեր, ներկայացեք, որ… Ռադիո հարցս դարձավ Միկի Սալովանին է, ու ված մասնագիտական արժեքով կնեհատել ռուսական, Երևանի ռուսական արվեստի թանգարանը։ Հենց նոր է ժամանել։ Вот, а по поводу можно я еще добавлю, что реставратор, он как врач, он лечит, он не дает произведению умереть, поэтому от того, что пациент вылечен, он же не стал вам менее родной и близкий, он продолжает быть для вас таким же точно родным человеком, только теперь уже здоровым, насколько это возможно с учетом времени. Нет. Я оставила все, что вот все, что есть Врубель, он там есть. Какой-то мельцар? Нет, ни в коем случае нет. Категорическое нет. Сколько времени? Утамис на швацер нахнакан нет. Ну, 7 месяцев труда. Да, и я знала, что не надо торопиться, нельзя расслабляться, потому что наш президент контролировал этот вопрос, поэтому шансов у меня протянуть эту работу не было совсем. Շնորհակալություն, կան այլ հարցեր մեր գործընկերների կողմից?
Եթե ոչ, շնորհակալություն բոլորիդ հարցերի համար եւ որպես այո ամփոփում խոսք տրամադրեմ։ Ավելի շատ ոչ թե ամփոփում, այլ պարզապես հավելյալ ինֆորմացիա։ Մենք Տրեչակովյան պատկերասրահի հետ այժմ բանակցում ենք, որպեսզի մեր վերականգնող մասնագետները, երիտասարդ մասնագետները այնտեղ անցնեն վերապատրաստավորում, այսինքն դասընթացներ վերապատրաստվեն որպես վերականգնող մասնագետներ։ Սա իդեպ Հանրապետության նախագահի հանձնարարականն է, եւ ես վստահ եմ, որ յուրաքանչյուր տարի 1-2 մասնագետներ մենք կկարողանանք գործուղել, եւ ահա այսպիսի հրաշալի մասնագետների վարպետությունը փոխանցվի մեր երիտասարդներին, որովհետեւ մենք էլ տեղում ունենանք մեր վերականգնող մասնագետները։ Ինչպես տարբեր բաներ են դրանք, տարբեր։ Շնորհակալություն, եւ որպես ամփոփիչ խոսք տրամադրեմ նաեւ Մարինե Մկրտչյանին։ Պետք է նշեմ, որ իրոք ինչպես նշվեց, նկարի վերադարձը իրադարձություն էր, եւ ռուսական արվեստի թանգանը ջանք չի խնայել, որպեսզի հավուր պաշտաճի իր հանդիսատեսին ներկայացնի, եւ իրոք դա թիմային աշխատանք եղել, անմիջապես Հայաստանի Հանրապետության Մշակութային Նախարարության կողմից համակարգվող նաեւ, որը շատ կարեւոր է այս ծրագրի ընթացքում, եւ պետք է նշեմ, որ այս ծրագրում բոլոր տարիքի սերնդի ներկայացուցիչները կարող են իրենց հետաքրքիր հատվածներ գտնել եւ ցուցահանդեսում, եւ մեր հետագա ծրագրերում։ Հատկապես հատկանշական է, որ մենք նոր տեխնոլոգիաներն ենք հավելել այստեղ, որ դուք կարող եք այս թրուցիկներով տեսնել օպերայի վերջին հատվածից երաժշտություն եւ շարժվող նկարը, որ նոր անիմացիոն կերպով ստեղծվել է AR տարբերակով հավելված իրականության, եւ ընդհանրապես պետք է նշեմ, որ ցուցահանդեսը ռուսական արվեստի թանգարանի համար նորույթ է իր մատուցման ձևով։